Էլին ջան, դու եկել ես 13 դասարանից, չէ՞, մեր դպրոց։ Իսկ կրկնվում կային միջև այդ դու կրկնվող թեմաներ ունեցել ես դասարաններում։ Միջև այդ Սասունցի Դավիթն էլ է կրկնվող թեմա։ Իսկ կարդացել եք համահավաք բնագիրը, թե կարդացել եք Թումանյանի մշակումը կամ ուրիշ մշակում։ Երկուսն էլ կարդացել։ Չենք հիշում շատ, այդպես։ Այսինքն մեծ ընդհանուրը ավելի ուժեղ է դառնալ դրա համար։ Կան տենց բաներ։